Իսկ հիմա նոր նախագիծ ենք բերել, ասում ենք պարգևատրված զենքերը մինչև հուլիսի 1-ը, եթե միգուցե սխալ եմ ասում, պետք է բերեք հանձնեք։ Ինչու՞։ Մարդկանց ինչու եք այս իրավիճակում, ու շատերն ասում են մենք հրաժարվում ենք, այսինքն սա ինձ ամիսներ առաջ կանչում են, սա են ասում, ու ըստ էության նախագիծը արդեն գրեթե մեծ մասը դեմ է քվեարկել։ Նախ նախագծի մասով առնվազն եթե նայենք նախագծի հիմնավորումները, պիտի նկատենք, որ նախագիծը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը մենք մեր առաջ խնդիր ենք դրել հասկանալու, թե զենքով կատարված հանցագործությունները հիմնականում կատարվում են օրինական տրված զենքով, թե նաև անօրինական տրված զենքով, եւ վիճակագրական տվյալների նախնական հաշվարկները ցույց են տալիս, որ այն միֆը, հա, այսպես ձևակերպեմ, որ հիմնականում հանցագործությունները հրազենի գործադրմամբ կատարվում են բացառապես ապօրինի հրազեններով, դա չկա այլևս, որովհետև մեր տվյալներով շատ են նաև այնպիսի հանցանքները, որոնք որ օրինական զենքերով են կատարվում, սա առաջին։ Երկրորդը այն մասով, որ մենք ինչպես պայմանավորվել ենք զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի ընդունման շրջանակներում, նշել էինք, որ շարունակելու ենք մոնիտորինգի ենթարկել օրենքը եւ հասկանալ, թե օրենսդրական կարգավորումների հետ կապված ինչպիսի փոփոխությունների տեղ որպես այդպիսին ունենք, եւ արձանագրել ենք, որ թեեւ գործող օրենքը զենքի պարգեւատրման մասով նախատեսում է որոշակի ինստիտուցիոնալ նոր կարգավորումներ, հա, նպատակ հետապնդելով որոշակի ստանդարտներ նախատեսել, բայց այդուհանդերձ այս նպատակը ամբողջովին չի իրացվել, որովհետև թե ստանդարտ հոդվածի շրջանակներում են առկա երկակի մոտեցումներ եւ թե նաև անցումային կարգավորումների մասով, որոնք այդ ձեր նշած իրավիճակով քաղաքացիներին թույլատրել են, թեև պարգևատրական զենքի հիմնական կանոններին նրանք չեն համապատասխանել, բայց անցումային կարգավորումների ուժով թույլ է տրվել որոշակի էլի երկակի մոտեցման կիրառում։ Եվ ըստ այդմ մենք մեր առաջ խնդիր էինք դրել հասկանալու իրավիճակը եւ ըստ այդմ այս երկակի մոտեցումները եւ պետության համար անկանխատեսելի, հա, մոտեցումները հանգուցալուծել եւ առաջարկել որոշակի լուծումներ։ Եվ ինչ ենք մեր քննարկումների արդյունքում պարզել, որ թե օտարերկրյա պետությունների կողմից պարգևատրումների դեպքում եւ թե նաև նույնիսկ ներպետական բարձրաստիճան պաշտոնատար անձանց պարգևատրումների դեպքում մենք չունենք հստակ ստանդարտներ։ Ստանդարտները պահպանելը շատ կարևոր է այս տեսանկյունից եւ նախագիծը նպատակ է հետապնդում բացառապես ստանդարտ բերել այս զենքի պարգևատրման ինստիտուտում եւ ըստ այդմ չափանիշները նախատեսել, որոնց բավարարելու պայմաններում անձինք կկարողանան շարունակել ունենալ այդ զենքերը։ Իսկ եթե չեն կարողանա բավարարել այդ չափանիշներին, ապա բնականաբար ենթակա կլինի կամավոր հանձման Հայաստանի Հանրապետության ոստիկանության։ Նախօրեին ոստիկանությունը հերթական օպերացիան էր, հա, իրականացրել Երևանում, պատգամավորին թիկնապահներին էին բերման ենթարկել եւ 2 ժամ հետո բաց թողել։ Նախ ես ուզում եմ հասկանալ, ինչ մեխանիզմով է դա իրականացվում, այսինքն ինչ որ ահազանգ է ստացվում, որովհետեւ երբ որ բերման են ենթարկում եւ պարզվում է, որ դա այդպես չէ, նույնը նաեւ Գյումրու քաղաքապետի թեկնածու Վարդան Ղուկասյանի պարագայում է եղել։ Այսինքն այստեղ արդեն հասկացվում է, որ կա կոնկրետ քաղաքական ինչ որ մեսիջ ուղղված, ոչ թե իրավապահ գործողություն, որովհետեւ եթե դուք օպերատիվ տվյալներին սխալ եք տիրապետում, դուք նկատի չունեմ անձնապես, դուք այդ համակարգը, հետեւաբար ստացվում է, որ իրականացվում է մասկի շոու։ Մի բան ես ավելացնում եմ, տիկին նախարար։ Վստահաբար կավելացնեք, Ամեն անգամ նույն մարդկանց բռնում եք, օպերատիվ տեղեկություն ունենալով իբր ապօրինի զենք կա, տանում եք, տեսնում եք ապօրինի զենք չկա, բաց եք թողնում։ Հիմա կամ օրենքի բացում եք, որ չգիտեք ոնց։ Հա, Խաչատուր Սուքիասյանները երեկ, Արթուր Վանեցյանը, Վանեցյանի ուղեկցող մեքենան արդեն հինգերորդ անգամ նույն զենքով տանում եք։ Կամ ձեր օպերատիվ բլոկը լավ չի աշխատում, ձեզ սխալ է զեկուցում, կամ ուղղակի մասկի շոու եք, ինչպես գործընկերս ասաց։ Ինչ եք անում։ Նախ դուք ձեր մոտեցումներով նաև, այսպես ասեմ, հերքեցիք Փայլակի մոտեցումը, որ կա որոշակի քաղաքական նաև հետապնդում որոշ անձանց նկատմամբ, որովհետև ոստիկանության համար, եթե կա օպերատիվ տվյալ զենք զինամթերքի առկայության կամ թմրամիջոցի օգտագործման կամ ցանկացած այլ իրավախախտման մասով, չկա որևէ տարբերություն, թե տվյալը որ անձի մասով է ստացվում։ Եթե տվյալը կա, բնականաբար այդ տվյալը պետք է իրացվի։ Տվյալի իրացման արդյունքում կարող է հաջողություն գրանցվել, այսինքն տվյալը կարող է լինել ռեալ, բայց տվյալը կարող է լինել նաև վերջնարդյունքում ոչ հավաստի։ Բայց այդ տվյալը, բայց այդ ամեն անգամ այդպես չի լինում։ Մի քանի անգամ եք ապօրինի զենք բռնել, օրինակ Խաչատուր Սուքիասյանը կամ Արթուր Վանեցյանին ուղեկցող մեքենաներում։ Մի դեպք ասեք, որ ապօրինի է։ Դուք տանում եք անհատականացման։ Դուք տանում եք անհատականացման, ես բերում եմ ընդհանրական մոտեցումների դաշտ։ Մի անձի դեպքում կարող է դա հաստատվել, մյուս անձի դեպքում կարող է դա չհաստատվել, բայց այն, որ ոստիկանությունը պետք է որևէ օպերատիվ տվյալ չիրացնի, դա ուղղակի անընդունելի մոտեցում է։ Այդ գործ տվող ով է, մի հատ ասեք իմանանք էլի։ Այսքանը այս հարցի Հիմա ես օպերատիվ տվյալ ունեմ, Դա ազդարարման ինստիտուտի բաներ է, չէ՞։ Օպերատիվ տվյալների մասով, հարգելի Վահե, դրանք ամբողջը գաղտնի Ես փաստաթղթավորման օպերատիվ տրամաբանության տվյալ ունեմ, մեջ որ ձեզ ուղեկցող մեքենայի մեջ ապօրինի զենք կա։ Հենց հիմա որ դուք գաք, կասեք, ձեր դիմակավորված տղերքը գան, ասֆալտին բռնեն ձեզ Ինձ ուղեկցող մեքենայի մեջ, այո, կա զենք, բայց դրանք օրինական են, որովհետև պետական պահպանության ծառայություն։ Տարեք ստուգեք։ Ես Շնորհակալություն։ տվյալ ունեմ, որ ապօրինի է։ Խնդրեմ։ Տիկին նախարար, իմ հարցը վերաբերում է նաև կարմիր բերետավորի հայտնի արտահայտությանը, որ քաղաքացուն անհիմն անհեթեթ պահանջ էր ներկայացրել աչքերը մեջբերում չկլորցնելու հետ կապված։ Դուք նշեցիք, որ ծառայողական քննությամբ զբաղվեք եւ պատիժ կկրի, բայց ՆԿՆ-ից ինձ վերջերս փոխանցեցին, որ նա ազնվորեն զղջացել է եւ ՆԿՆ-ն ըստ էության դուք որոշել եք նրան չպատժել, բայց չեք կարծում, որ սա արդեն ստեղծում է իրավիճակ, որ մյուս ծառայողները արդեն այդ խախտումներ անելուց իրենց արտոնյալ կզգան, որովհետև կտեսնեն, որ գործընկերը չի պատժվել։ Անկեղծ կլինեմ, չեմ կարծում, որովհետև ցանկացած իրավախախտման դեպքում պիտի գնահատենք ընդհանուր իրավիճակը, իրավախախտման բովանդակությունը, իրավախախտի վարքագիծը այդ իրավախախտման առնչությամբ, ինչպիսի մոտեցում ունի, խոստովանում է, որ կատարել է որոշակի էթիկական կանոնների խախտում, թե չի խոստովանում, եւ տվյալ իրավիճակում ես ասուլիսի ժամանակ էլ նշեցի, որ իրականացվում է ծառայողական քննություն։ Ծառայողական քննությամբ, այո, ֆիքսվել է, որ կա էթիկայի կանոնի խախտում տվյալ արտահայտության կիրառմամբ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ տվյալ աշխատակիցը կարգապահ որպես այդպիսին աշխատող է, հաշվի առնելով կենսագրությունը, անկեղծորեն խոստովանել եւ զղջացել է, որ այդպիսի վարքագիծ է ցուցաբերել տվյալ իրավիճակում, օրենքը թույլ է տալիս նմանատիպ ծառայողի նկատմամբ սկզբում ֆիքսել, այսինքն սա շատ հստակ է, ֆիքսել ենք, որ կա խախտում։ Իսկ կարգապահական տույժի կտորը դա արդեն ըստ իրավիճակի պետք է գնահատվի։ Կարծում եմ, որ ձեզ համար կարևոր է հասկանալ, որ ծառայողական քննությունով ֆիքսվել է, որ կա խախտումը, բայց հաշվի առնելով անձի վարքագիծը եւ անձի ընդհանուր կենսագրականը որոշվել է այս անգամ չկիրառել կարգապահական տույժ, տույժի տեսքով կոնկրետ նկատի ունեմ, բայց եթե հետևեք նաև ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչության մեր հայտարարություններին, տարբեր ամփոփումներին, նաև ՆԳՆ կարգապահական հանձնաժողովի տարբեր արդյունքներին, կնկատեք, որ շատ են այնպիսի ծառայողներ, որոնց որ ըստ իրավիճակի արդեն կոնկրետ կարգապահական տույժեր են նշանակվում կամ աշխատավարձային պահումների որոշակի տեսքով կամ նկատողության, խիստ նկատողության կամ ընդհուպ մինչև ծառայությունից ազատման տեսքով։ Այսինքն ըստ իրավիճակի պիտի գնահատականը տանք, Նարեկ ջան, որովհետև այլևայլ դեպքում ստացվում է, որ մի ընդհանուր գծով, մի կանոնով պիտի բոլորին վերաբերենք եւ արդարության բաղադրիչը այդտեղ բնականաբար չի լինի։ Եվ կխնդրեմ անդրադառնաք Չարենցավանի դեպքին, երբ որ պետի տեղակալը այլ ծառայողների հետ ծեծի էր ենթարկել Արցախից բռնի տեղահանված, անունը չեմ հիշում, Արո էր, այ տղայի անունը, ինչ նորություն կա դեպքում։ Այն փաստաբանի եղբոր է, Չարենց։ Դեպքի մասով ահազանգը կար, ահազանգի հետ կապված մենք ունեցել ենք հարուցված ծառայողական քննություն, հաշվի առնելով հատկանիշների, առերևույթ հատկանիշների առկայությունը, դրանք փոխանցվել են գլխավոր դատախազությանը, այս պահի դրությամբ արդեն դատախազության եւ քննչական մարմինների տիրույթում է հարցը։ Երբ որ հանգուցալուծումը լինի, կվերադառնանք ծառայողական քննության։ Տիկին նախարար, Չարենցավանով մի բան էլ, ես վերջերս առիթ եղավ գրեցի մի քանի անգամ, նաև ՆԳՆ-ով ճշտեցի որոշ բաներ, որ տելեգրամյան հարթակներում ոչ միայն Չարենցավանում, նաև հանրապետության այլ համայնքներում, բայց վերջին օրերին Չարենցավանում է ակտիվացել, տելեգրամյան հարթակներով կեղծ մեր լուսանկարներ են տարածում կանանց եւ դրանով շանտաժ են անում եւ գումար շորթում։ Ես կոնկրետ Չարենցավանից գիտեմ մի քանի քաղաքացիներ գերի տասից ավել կամ չգիտեմ, ինչքան տրվել են այդ շանտաժին եւ գումարներ փոխանցել։ Ոստիկանությունը ինչ-որ անձանց ձերբակալել էր, բայց հետո բաց են թողել։ Այս խնդրի վերաբերյալ ինչ կասեք, թե այդ թմրանյութերի տարածման մասով լուրջ խնդիր կա, որի դեմը իրավապահ մակարդակը չի կարողանում առնել, եւ թե շանտաժը տելեգրամով։ Իրականում թե շանտաժի առումով, թե թմրամիջոցների ապօրինի շրջանառության առումով ես պիտի նշեմ, որ գնալով որոշակի նուրբ շերտեր են բացվում նաև տարբեր առումներով, հանցանք կատարած անձանց դեպքում վարքագիծը ևս փոփոխության է ենթարկվում որոշակի, որովհետև գնալով վիրտուալ տիրույթում են, հա, հիմնականում իրականացվում այսպիսի հանցանքները եւ երբ որ կիրառվում է օրինակ Telegram-յան ալիքները կամ այլ հնարավորությունները application-ների տրամաբանության մեջ, դրանք ավելի բարդացնում են իրավապահ համակարգի աշխատանքը, որովհետև հիմնականում գործ ենք ունենում արդեն նաև միջազգային համագործակցության շրջանակներում հարցի անդրադարձի հետ, որտեղ որ շատ հաճախ հաջող, հա, այսպես ասեմ, փորձեր չենք ունենում բոլոր դեպքերի մասով։ Իհարկե կան դեպքեր, երբ որ միջազգային գործընկերություն շատ լավ ստացվում է, բայց այստեղ դեռ դաշտ ունենք աշխատանքի, որպեսզի կարողանանք ավելի ընդլայնել մեր գործիքակազմը, բայց իրականում խնդիրը կա, այստեղ նաև կարողությունների խնդիր որոշակի առումով ունենք, սրան զուգահեռ այս խնդիրների, այո, թե տեխնիկական եւ թե նաև գիտելիքների։ Բռնել եք, ձերբակալել եք, հետո բաց թողեցիք չարենցավանի դեպքով, դրա մասին ինչ-որ մանրամասն կասեք, ովքեր էին, ինչու բռնեցիք, ինչու բաց թողեցիք հետո, թե դուք չեք բաց թողել, քննչականն է բաց թողել։ Դե, քանի որ քրեական վարույթ կա նախաձեռնված, ձերբակալման որոշումը արդեն քննիչի կողմից է տրամադրվել, հետագայում արդեն ենթադրաբար բավարար հիմքեր չեն եղել շարունակելու պրոցեսը եւ տանելու օրինակ խափանման միջոցի վրա։ Մամուլով բարձրացված այդ աղմուկից որ հետո մի որոշ ժամանակ դադարեց այդ շանտաժը, բայց երեկ տեղեկացա, որ նորից ակտիվացել է, նոր մարդկանց են էլի չարենցական բնակիչներ ընդգրկել, էլի շանտաժ են անում, էլի գումար են ուզում։ Դուք եթե չեք կարողանում դրա դեմը առնել այս պահին ձեր գործիքակազմը, որպես նախարար ինչ-որ կոչ ունեք, ինչ-որ հորդոր, առաջարկ, հանրությունը ինչպես դիմակայի դրանց, ինչ անի։ Իրականում ես մի անգամ հարցին անդրադարձել եմ, տարբեր հանցագործությունների դեպքում շատ հաճախ ոչ միայն իրավապահ համակարգի կարողություններին է վերաբերում, հա, հարցը, այլ նաև հանցանքից տուժած անձի վարքագծին է վերաբերում, որովհետև կան որոշակի խումբ հանցանքներ, որտեղ տուժածի վարքագիծը չափազանց կարևոր նշանակություն է ունենում հանցանքի վրա հասնելու հետ կապված։ Շատ հաճախ, օրինակ, պայմանականորեն տարբեր համակարգչային հափշտակությունների թեմաներով կամ կիբերհանցագործության այլ դրվագների հիմքերով անձինք ընդամենը տարբեր հարթակներում լրացնում են իրենց անձնական տվյալները եւ սա բերում է կրկին հանցագործության իրականացմանը։ Հորդորս մեր քաղաքացիներին հնարավորինս անվտանգ գործել վիրտուալ միջավայրում։ Մենք սկսել ենք արդեն կիբեր մարտահրավեր հաղորդումների շարքը, որտեղ որ առանձին այդ դրվագներին, որոնք ձեր նշած օրինակով շատ տարածված են, փորձում ենք դրանց անդրադառնալ եւ բացատրել մեր քաղաքացիներին, թե ինչպես պետք է լինի իրենց վարքագիծը, որը թույլ կտա հնարավորինս զերծ մնալ այս իրավիճակներից, իսկ եթե զերծ մնալու տարբերակ որպես այդպիսին չի լինում, ընդ որում վերջերս շատ հաճախ են այդպիսի դեպքերը լինում, արդեն պետք է դիմեն մեր մասնագիտացված ստորաբաժանմանը, որպեսզի կարողանանք հնարավորինս օժանդակել պրոցեսին։ Դուք քաղաքական պաշտոն եք զբաղեցնում, առջևում էլ ընտրություններ են, այս օրերին արդեն որոշակի առումով ահազանգեր կան, որ տարբեր վայրերից բերում են քաղաքացիների գրանցում, օրինակ Գյումրիում, չգիտեմ որքանով եք ծանոթ այդ հայտարարություններին, Հնդկաստանի քաղաքացիներ Ախալքալակից եւ նաև այնուամենայնիվ ոստիկանությունը ապաքաղաքական է, թե հաշվի առնելով այն, որ դուք քաղաքական պաշտոն եք զբաղեցնելու, իրենք եւս հա որոշակի առումով քաղաքականացնում են եւ նաև այդ ընտրացուցակների անճշտությունների եւ ահազանգերի վերաբերյալ։ Նախ առաջինը, թեև իմ պաշտոնը քաղաքական պաշտոն է, բայց կա շատ հստակ դերաբաշխում ներքին գործերի նախարարի եւ ոստիկանության աշխատանքի մասով, եւ ոստիկանությունը շարունակում եւ շարունակելու է իրականացնել ապաքաղաքական գործունեություն։ Եվ ընտրացուցակների մասով ես պիտի ասեմ, որ արդեն ներքին գործերի նախարարության պաշտոնական կայքէջում նախնական ցուցակները հրապարակված են, եւ այս նախընտրական ցուցակների մասով, որպեսզի կարողանայինք հստակեցնել, հասկանալու, կա օրինակ անճշտություններ տվյալներում, կան օրինակ մահացածներ, որոնք դեռևս շարունակում են մնալ ցուցակներում, համայնքային ոստիկանության օժանդակությամբ Միգրացիա եւ քաղաքացիական ծառայությունը վերջնականացրել է այս ցուցակները եւ արդեն դրանք հանրային տիրույթում հասանելի տվյալներ են։ Եվ հընթացս, եթե մեր քաղաքացիները նկատեն տվյալների հետ կապված որոշակի անճշտություններ կամ լրացուցիչ ցուցակ ներգրավելու հետ կապված հարցեր առաջանան, բնականաբար ըստ ընտրական օրենսգրքի այս կանոնները աշխատում են, խնդիր չկա։ Քաղաքացիները, ախալքալակցիները, օրինակ, կհայտնվեն Գյումրիում, կընտրեն եւ կգնան։ Ես անկեղծ ասած, թեման, երբ որ ինձ հայտնի դարձավ, որ մեդիա դաշտում շրջանառվում է այդ թեման, շատ անակնկալ էր, որովհետև առնվազն օրենսդրությանը ծանոթ մարդիկ պիտի ունենան, որ այսօր գրանցվելով Գյումրիում կամ Փարաքարում, դա չի տալու անձին հնարավորություն մասնակցելու մարտի վերջին ընթացող ընտրություններին, որովհետև անձը պետք է ունենա որոշակի ամսական կտրվածքով հաշվառում տվյալ բնակավայրում, որը որ նրան ընտրական իրավունքի հնարավորություն կտա։ Եթե անձինք տվյալ ժամկետից առաջ են գրանցվել եւ շարունակում են այնտեղ բնակություն հաստատել, բնականաբար ըստ օրենքի տվյալ անձինք ունեն ընտրական իրավունք։ Այս մասով նախարարությունը պաշտոնական հայտարարությամբ հանդես եկել է, եւ եթե լինեն համանման ահազանգեր, խնդրում եմ ուղղորդել նախարարություն, մենք պարզաբանումները կտանք։ Շնորհակալություն։ Տիկին նախարար, եթե